Gyurjan Kaskat, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Քաղաքական հետապնդում է, հստակ քաղաքական որոշում է, ավականու անդամից մանդատից զրկելու ցուցակը կազմել է անձամբ Նիկոլ Փաշինյան, իրագործում են իր կատարածները, եւ սա պետք է մնա միջազգային կառույցների ուշադրության կենտրոնում պետք է լինի այս պահին եւ բոլոր այն կառույցները, ովքեր խոսում են մարդու իրավունքների պաշտպանից, ես այս պահին հրավիրում եմ Հայաստանի Հանրապետությունում մարդու իրավունքների պաշտպանությամբ զբաղվող կազմակերպությանը կամ հենց մարդու իրավունքների պաշտպանի ուշադրությունը այս հարցի վերաբերյալ, որ միանգամից նույն խմբակցությունից կարող են զրկել 4 ավականու անդամի կմահաճույքով Իդեպ ասեմ, որ նիստերին ներկա ենք գտնվել, մենք պարզապես հնարավոր է, որ չենք քվեարկել, օրինակ կարմիր կետագծերին չենք կարող քվեարկել եւ քվորում ապահովել, որպեսզի մեր քաղաքացիները դառնային տուգանքի մատերիալ եւ բնականաբար կողմ ենք լինելու այն թանկացումներին, որոնք պատրաստվում են փետրվարի 13-ին հերթական նիստին գալ եւ ավտոբուսների, ուղևորցի, մետրոյի եւ ընդհանրապես տրոլեյբուսների։ Մենք դեմ ենք լինելու, մենք չենք կարող դրան կողմ լինել, մենք դեմ ենք քվեարկելու, իսկ որպեսզի իրենք ապահովեն իրենց քվորումները, փորձում են այսպես ավականու ինստիտուտը իրենք չունենալով մանդատը, քաղաքացիների վստահության քվեն չստանալով, փորձում են մեր վստահության քվե տվող մեր քաղաքացիների ձայները մեզնից փախցնել եւ մեր ընտրողի ձայնը չթողնեն, որպեսզի ավականիում բարձրացվի։ Որպեսզի թանկանատրանսպորտը, եթե անհրաժեշտություն լինի, նաև ընդվզելու են, ակցիաներ են իրականացնելու, եթե օրինակ իրենք որոշեն նման ճանապարհով կանխել, ձեր ֆրակցիան կմիանա իրենց։ Մայր Հայաստան դաշինքը միանշանակ կողմ է եղել բոլոր թանկացումներին, մեր դեմ է եղել թանկացումներին, մենք ամբողջական իշխանապողության նպատակով ենք եկել Երևանի ավականի, այնպես չէր, որ երազում էինք գալ դառնալ ավականի, բայց եկել ենք, որպեսզի կարողանանք ամբողջական իշխանապողության որևէ լծակ ունենալ դա իրականացնելու համար։ Բնականաբար, ինչպես դեմ ենք եղել եւ հենց Մայր Հայաստան խմբակցության անդամները ձմռան ցրտին իրազեկել են երևանցիներին, որ կարմիր կետագծերը 12000-ից դառնում են 160000 դրամ։ Մենք բողոքի ակցիաներ ենք կազմակերպել, իրազեկման ակցիաներ ենք կազմակերպել, նույն տրամաբանությամբ դեմ ենք լինելու նաեւ ավտոբուսի, ուղևորցի, մետրոյի, տրոլեյբուսի բոլոր ուղևորցերի թանկացմանը, իդեպ ասեմ, որ 180 դրամից մինչև 500 դրամ են տատանվում այդ թանկացումները, այն պարագայում, երբ որ ուղևորափոխադրությունը ծառայությունը, որ մատուցում են, մատուցվող ծառայության որակը բացառապես չի համապատասխանում այն գներին, որոնք իրենք առաջ են բերում։ Մայր Հայաստան դաշինքը եւ խմբակցությունը կարծում եմ կունենա համապատասխան նիստ, քվեարկենք, կհասկանանք, բայց մենք մշտապես դեմ ենք եղել բոլոր թանկացումներին։ Նավեկյան, տեսեք, ասում եք մարդու իրավունքների պաշտպան, գրասենյակ, չգիտեմ այլ կառույցների, դուք վստահ եք, որ մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակը սա իգիցություն կընդունի ու այսպես գործին ընթացք կտա, որովհետեւ մենք բազմիցս տեսնում ենք, որ մարդու իրավունքների խախտման դեպքերը շատ անգամ, այսպես ասած, Բաց են թողնում, էլի, բացի չեն ընկնում։ Այո, բնականաբար մարդու իրավունքների պաշտպանի կառույցը այսօր սպասարկում է թուրք-ադրբեջանական տանդեմի շահերը եւ ինչպես որ 1915 թվականին Օսմանյան կայսրությունում ցեղասպանությունից առաջ մեր Պատմական հայրենիքը, Արևմտյան Հայաստան եւ կորուսյալ հայրենիք դարձնելուց առաջ զրկեցին որոշ պատգամավորների մանդատներից Օսմանյան կայսրության հրահանգով, նույնը իրականացվում է այստեղ։ Հիմա 2024 թվականին արդեն Հայաստանի Հանրապետությունում, որովհետեւ Հայաստանի Հանրապետությունը, եթե Նիկոլ Փաշինյանը մնա, դառնալու է Արևմտյան Ադրբեջան։ Մենք սրա դեմ ենք պայքարում, մենք պայքարում ենք, որպեսզի ունենանք հայրենիք, որպեսզի պահպանենք հայ մարդու ինքնությունը եւ իր սեփական հայրենիքում ապրելու իրավունքը, այս սա է պատճառը, որ Նիկոլ Փաշինյանի ցուցմունքով պարոնայք միջազգային դիվանագետներ, դիվանագիտական ներկայացուցչություններ Հայաստանի Հանրապետությունում, միջազգային իրավապաշտպան կառույցներ, ականջալուր եղեք, թե ինչ է տեղի ունենում Հայաստանի Հանրապետությունում, այնպես ինչպես 15 թվականին փորձեցին ձայնազրկել պայքարող անձանց, պայքարող պատգամավորներին Osmanyan Կայսրությունում նույնը իրականացվում է Ալիևի հրահանգով Հայաստանի Հանրապետության պայքարի նոր փուլ կսկսեք, այսինքն ինչ է հետևելու այս զարգացումներին։ Պայքարի փուլը Մայր Հայաստան դաշինքը սկսել է, մենք պահանջում ենք եւ հասնելու ենք ամբողջական իշխանապողության, որպեսզի կարողանանք փրկել մեր երկիրը, իսկ մանդատի համար պայքարել, սա արդեն առանձին խմբակցության համար։ Ինչ միջոցներ եք դիմելու, ակցիաներ լինելու, ինչ է։ Բնականաբար այն բոլոր միջոցները, որոնք օրինական են, որոնք կհանգեցնեն նորմալ ամբողջական իշխանապողության Հայաստանի Հանրապետությունում, թե մեթոդները ինչպիսի կընտրվեն, դա արդեն դաշինքի հետագա նիստերի ընթացքում։ Այնտեղ տեսակետ հնչեց, որ ձեզ մանդատի ձգում են նաև ձեր ելույթների պատճառով, որովհետև կորեկտ ելույթ չեք ունենում, վիրավորում եք եւ այլն։ Ում եմ վիրավորել։ Չէ, կոնկրետ ոնց է վիրավորում, ամեն դեպքում ասած օրինակ ծերեթելյուն բուտկա դնել բան, դա կարող է վիրավորական հնչել շուտ մարդկանց համար։ Հա, ընդհանրապես սա օրենքի բան իրավական ակտի կամ ավականու որոշման նախագիծ է, որ փողոցը կամ փողոցի մի հատվածը, համապատասխան հատվածը անվանակոչելու, սա կարծում եմ արժանի է ծառայություններ մատուցելու պարագայում, այստեղ վիրավորանքի տալ։ Աբովյան փողոցը կարող է մատուցել։ Չէ, որովհետև համապատասխան են ընտրվում։ Չէ, համապատասխան պիտի լինի մատուցված ծառայությունները։ Դա վիրավորանք չէ։ Չէ, ես չեմ կարծում, որ սա վիրավորանք է։ Առավել եւս, որ իրենք վիրավորվելու հակում չունեն, իրենք կարող են թքել մարդկանց վրա, թիկնապահներով բռնել ձեռքը, թքել եւ անցնել առած, սա վիրավորանք չի, առավել եւս որ ինքեւ ձեր մասին արտահայտվեն, վիրավորանք լիներ ձեզ համար։ Իմ մասին չէին կարող նման ձևով արտահայտվել, որովհետեւ Երևան քաղաքի այդ փողոցի տվյալ հատվածում ես այդպիսի ծառայություններ որևէ մեկին չեմ մատուցել։ Ծառայություններ, որ այլ կանայք մատուցել են այստեղ ավականին։ Դե ես հիմա չեմ կարող այդ մասին խոսել, կարծում եմ հանրությունը մարդիկ ինձնից առավել լավ գիտեն։